Grigorian, պարոն Grigorian, համեցեք. Շնորհակալ եմ, ազգային ժողովի մեծարգո փոխնախագահ, հարգելի պատգամավորներ, ներկայացնեմ առաջինից երկրորդ ընթերցման ժամանակ կատարված փոփոխությունները եւ այն առաջարկները, որոնք չեն ընդունվել. Նախ սկսեմ հիմնական առաջարկից, բանավոր ձևով կայացվող կարգադրության մասին, հիշեցնեմ, խոսքը վերաբերում է անձնական ազատության սահմանափակումը կիրառելուն։ Այս առաջարկը կար ինչպես Լուսավոր Հայաստան խմբակցության, այնպես էլ Բարգավաճ Հայաստան խմբակցության կողմից։ Նշեմ, որ երեկվա իմ ելույթում էլ անդրադարձավ, որ արդեն իսկ փոփոխված տեքստում ունենալու ենք որպես կանոն միշտ գրավոր ձևով ուղարկվող, տրվող կարգադրություններ։ Բացառությունը լինելու միայն այն դեպքը, երբ անհնարին է տվյալ պահին իրականացնել գրավոր կարգադրությունը։ Ընդ որում, տվյալ անհնարինության դեպքում, անձի բանավոր կամ գրավոր պահանջի դեպքում այն պետք է ձևակերպվի և տրվի անձին։ Ձևակերպումը ուզում եմ կարդամ հստակ. Կարգադրության տրամադրման հիմնական ձևը գրավոր ձևն է, իսկ եթե դա անհնար է տվյալ պահին, ապա այն կարող է տրամադրվել բանավոր, պայմանով, որ անձի պահանջով մեկ աշխատանքային օրվա ընթացքում այն ձևակերպվի գրավոր։ Հստակեցվել են նաև երաշխիքները, նախատեսվել է, որ անձնական ազատության իրավունքի սահմանափակման պատճառների բժշկական խորհրդատվության մատչելիության իրավունքի և իր պարտականությունների մասին անձը պետք է տեղեկացվի անձնական ազատության սահմանափակման դեպքում։ Լուսավոր Հայաստան խմբակցության կողմից ներկայացված առաջարկի հիման վրա միասնականացվել է միասնական ղեկավարում հասկացությունը պարետի կողմից արտակարգ դրության դեպքում։ Նախատեսվել է անձնական ազատության սահմանափակման նպատակը, այն է հանրության համար վտանգավոր վարակիչ հիվանդության տարածումը կանխելու նպատակով։ Այս եզրութաբանությունը համընկնում է սահմանադրության և մարդու իրավունքների և ազատությունների և հիմնարար ազատությունների պաշտպանության մասին կոնվենցիայի հասկացությանը։ Համվել է նախագծից տեղաշարժման նորմավորում հասկացությունը, հաշվի առնելով այն հանգամանքը, որ տեղաշարժման նորմավորումը սահմանափակման ներքո է ընկած, տեղաշարժման սահմանափակման։ Հստակեցվել է ուսումնական գործընթացի կազմակերպման և իրականացման պայմանով սահմանափակման հնարավորությունը։ Նախագծով նշվել է, որ պարետատունը ստեղծվում է կառավարության որոշմամբ, նախկին խմբագրության պարետի կողմից էր հաստատվելու։ Նախագծով հստակեցվել են, որ ոստիկանական ուժերի ներգրավման խնդիրների մեջ ավելացվել է նաև անձնական ազատության իրավունքի սահմանափակման ապահովումը։ Լուսավոր Հայաստան խմբակցության առաջարկով հստակեցվել է նախագծի 4-րդ հոդվածով օրենքի 9-րդ հոդվածում կատարվող մի շարք փոփոխություններ, մասնավորապես նշվել են միջոցները և ուժերը պետական մարմինների, որոնք պետք է ներգրավվեն, ինչպես նաև հստակեցվել է, որ պետության կողմից հիմնադրված կամ 50 և ավելի տոկոս մասնակցություն ունեցող կազմակերպություններին է վերաբերում խոսքը։ Երեկ նաև ինչ-որ մտահոգություն հնչեց, որ դա կարող է տեղ տալ ավելի փոքր մասնակցության դեպքերին։ Նշեմ, որ մի քանի առաջարկներ չեն ընդունվել, Լուսավոր Հայաստան խմբակցության երկու կամ երեք առաջարկ, մասնավորապես պարետ հանդիսացող պաշտոնատար անձի մասով, արտակարգ դրության պայմանավորված իրավական ակտերի նախագծերի փորձաքննություն իրականացնելու մասով և խորհրդանական վերահսկողության մեխանիզմի մասով։ Երեկ էլ նշեցինք, որ պարետը հստակ սահմանվել է վարչապետ, փոխվարչապետ սահմանադրա իրավական կարգավորումների համապատասխանության շրջանակում։ Փորձաքննության պահանջի նախատեսումը, ինչպես հանձնաժողովում էլ քննարկվեց, օպերատիվությունը կայացվող որոշումների կտուժի և այդ դեպքում փորձաքննությունը, կարծում ենք, հավելյալ լրացուցիչ սահմանափակում է։ Իսկ ինչ վերաբերում է խորհրդանական վերահսկողության մեխանիզմին, ապա նշեմ, որ այս նախագծի շրջանակների, կարծում եմ, առաջարկ չէ և առաջարկը որոշակի վերացական ձևով էր ձևակերպված։ Խորհրդանական վերահսկողություն, այնուամենայնիվ, իմ տեղեկությամբ պետաիրավական հանձնաժողովը այս օրենքի կիրառման մասով արդեն իսկ նախաձեռնել է։ Ինչ վերաբերում է Բարգավաճ Հայաստան խմբակցության առաջարկներին, ապա հիմնական վերաբերում էր էլի բանավոր կարգադրության մասով, որ ասեցի արդեն ինչպես են կարգավորել,
Norit Hoscar, porța cănuțean ce e în targelu Pahanjim, porța cănuțean ce e în targelu Cartme Makenhaite, vor pe că artacar de Luțian Paiman Nerum, porța cănuțean, pe atacan porța cănuțean masine, e în taurez dacă normativ iravacan acti. Ai porța cănuțean Pahanjă vor normativ iravacan acti masine, ori încă n-a hotes față tasne hingoria jamchet, ai Pahanjit, merg articova cănuțean, vor pe că bați aruțiun ca tarbi. Իսկ ինչ վերաբերում է վերջին անդրադարձը, ինչ վերաբերում է այն հանգամանքին, որ առաջարկների մեջ կար, որ այլ մարմինները միայն արտակարգ իրավիճակի ժամանակ ներգրավեն, կարծում եմ այստեղ էական չէ, թե արտակարգ իրավիճակի հիմքով արտակարգ դրության, թե այլ արտակարգ դրությունների, այս ճկունությունը պետք է ապահովենք բոլոր իրավիճակ